Ողջունում եմ բոլորի ժողովրդյան։ Խոսք էի տվել, որ 11-ից կես գամ, որ տեսնեմ կազմակերպչական հարցերը ոնց են ընթանում։ Մի քիչ ուշացած էի, արագ գալիս էի և մտածում էի ոնց գամ, որ տեղ գտնեմ մեքենաս կայանելու համար։ Մի լավ տարբերակ ունեի, այդ տարբերակը կիրառեցի և տեղ գտա։ Եվ այդ հարցով զբաղվող մեր քաղաքացին ճանաչեց ու ասում է, ասեցի, կարող եմ էստեղ կանգնել, ասում է, դու պրոբլեմ չունես, կանգնի, ինչ խնդիր կա։ Որ հասկացա, ճանաչեց, ասի, գնում եմ մեր դաշինքի համաժողովին։ Ասեց, հա, լսել եմ, ասի, ելք դաշինքը, լսել եք։ Ասեց, հա, բայց մազալու մարդիկ եք, ասում է, հիմա բոլորը մուտք են փնտրում, դու գնգած ելք եք փնտրում, այ աղբեր ջան։ Բայց իրապես ես վստահ եմ, որ 100 հազարավոր քաղաքացիներ մեզ հետ միասին այս օրերին ելք են փնտրում, բավականին հետաքրքիր ելույթներ լսեցինք, ուզում եմ հասկանամ, իրապես ինչ եք կարծում, կա ելք այս իրավիճակից։ Ոնց որ թե ելք ունենք էլի։ Կարողանում ենք այս իրավիճակից ելք գտնել և միասին դուրս գալ։ Երեք ամբողջ աշխարը ուշադրությամբ հետևում էր, թե ինչպես աշխարհի ամենահզոր երկրում, Միացյալ Նահանգներում, տեղի էր ունենում խաղաղ իշխանափոխություն։ Առանց ցնցումների, առանց վայրի վերումների։ Եվ այդ իշխանափոխությունը տեղի էր ունենում կայացած և անցած ընտրությունների արդյունքում։ Եվ հայ ժողովուրդը, և նաև բազմաթիվ ժողովուրդներ, կարոտեն նման խաղաղ իշխանափոխության։ Եվ հենց ելք դաշինքի ծրագիրը, և հենց ելք դաշինքի գործողությունները միտված են խաղաղ իշխանափոխության։ Շատ բան խոսվեց ծրագրային հիմնադրույթների մասին, թե ինչպիսի պետություն ենք մենք ուզում ունենալ դրա մասին։ Եվ ես պետք է փորձեմ մի փոքր ներկա իրադրությունը վերլուծել, և քանի օր է լրագրողները անընդհատ զանգահարում են կամ հանդիպում են և հարցնում են։ Ասում են, դուք կմիանաք այս ինչին, դուք կմիանաք այն ինչին, իսկ դուք չեք քննարկել ձեր միացման հարցը, չեք ուզում միանալ, ես ձեզ ասում եմ, որ երբ դաշինքը չի ստեղծվել այսինչին կամ այնինչին միանալու համար, երբ դաշինքը ստեղծվել է միավորելու, ներառական պրոցեսներ սկսելու, երբ ներառական պրոցեսները ընտրությունների միջոցով փոփոխություններ բերելու և հաղթանակ արձանագրելու համար։ Շատ խոսվեց, թե ինչ է մեզ պետք երկաթե շերեփ ունենալու համար։ Շատ լավ ելույթ էր, Հայկ ջան։ Իրականում տեսեք, ցանկացած համաեկական խնդրի լուծման բանալին մեր կարծիքով, մեր տեսլականով, դա ուժեղ Հայաստանն է։ Եթե մենք չունենանք ուժեղ Հայաստան, ուժեղ պետություն, իր ինստիտուտներով, իր համակարգերով, իր զարգացած փոխզսման և հակակշիռների մեխանիզմներով, ապա մենք անընդհատ ունենալու ենք գործադիր իշխանություն, որ իր ամբողջ հնարավորություններն ու սահմանադրաիրավական սահմաններն անցել է և գրավել օրենսդիր և դատական իշխանության տարածքները, որի արդյունքում Հայաստանի Հանրապետությունում արդեն 20 տարի է չեն կարողանում հարգել մարդու իրավունքները, չեն կարողանում ապահովել իրավունքի գերակայություն, չեն կարողանում ապահովել ժողովրդավարություն։ Հայ դեպ ժողովրդավարության մասին այս օրերին աշխարհացուն ելույթներ են ունենում այստեղ Հայաստանում տարբեր քաղաքական գործիչներ, տարբեր թեմաներով։ Ուշադիր ես հետևում եմ, ուշադիր հետևում եմ, և ժողովրդավարության մասին ես չեմ նկատում, որ մարդիկ խոսում են, ես չեմ նկատում, որ մարդիկ խոսում են իրավունքի գերակայության մասին, ես չեմ նկատում, որ խոսում են ազատության մասին, փոխզսպումների, հակակշիռների մեխանիզմների մասին։
բայց դա է հիմքը, դա է հիմքը այն հասարակության, որտեղ մարդը բարձագույն արժեք է, այն հասարակության, որտեղ ամեն ինչ արվում է մարդու համար, այն հասարակության, որտեղ մարդակենտրոն, քաղաքացիական հասարակություն կա ձևավորված, որտեղ ինստիտուտներ կան ձևավորված եւ որտեղ մեկ մարդուց չէ կախված ամեն բան, այլ ինստիտուտները եւ համակարգերն են լուծում խնդիրները եւ երկարատև ռազմավարությունը։ Մենք ուզում ենք այդպիսի պետությունում ապրել եւ մենք միավորվել ենք դրա համար։ Մենք միավորվել ենք, որպեսզի յուրաքանչյուր իրավիճակից գտնենք ելք եւ իրապես մեր ծրագիրը երկար քննարկումների փուլ է անցել։ Մենք ներկայացրել ենք ծրագրային հիմնադրույթներ, որոնք բացվելու են եւ մանրամասն ներկայացվելու են նախընտրական ծրագրի տեսքով։ Մենք քննարկել ենք յուրաքանչյուր հարց, որ մեր ժողովրդին հուզում է։ Մենք քննարկել ենք յուրաքանչյուր դիսկոմֆորտ, որ ստեղծված է այսօր Հայաստանի Հանրապետությունում։ Եվ իրապես սա մասին մենք շատ ենք խոսել խորհրդանանում։ Հայաստանը դարձել է դիսկոմֆորտների երկիր, որտեղ ամեն բան արվում է, որ քաղաքացին անհանգիստ լինի, որտեղ ամեն բան արվում է, որ քաղաքացուն հարստահարեն, թալանեն, տուգանեն, ճնշեն, անհանգստացնեն, օր ու արև չտան։ Եվ մենք դրանից առաջարկում ենք ելք։ Մենք այդ իրավիճակից, այդ փակուղուց, այդ փակ շրջանից առաջարկում ենք ելք։ Եվ սա, ես կարծում եմ, շատ կարևոր է, որովհետև եթե նայենք, թե հիմա մենք այս դահլիճում հարյուրավոր համագումարներ են եղել, հարյուրավոր ելույթներ են հնչել, ցնցել են այս դահլիճը։ Բայց վերջում ինչ ունենք։ Վերջում ունենք նույն իրավիճակը, նույն մարդիկ, մեկը մյուսին փոխարինելով, հետո նորից հետ գալով, հետո նորից գնալով, հետո նորից գալով, հետո աշխատելով մի քիչ նախագահականում, հետո դուրս գալով, հետո հերիքու բոլ եղավ։ Էլ բան չկա, էլ տեղ չկա։ Ես զարմանում եմ մեր քաղաքացիների համբերության վրա։ Եվ մարդիկ ասում են, որ իրապես սպասում են փոփոխությունների։ Սպասում են փոփոխությունների, որ վերջ դրվի այդ դիսկոմֆորտներին, վերջ դրվի իրենց անհանգստացնելուն։ Եվ իրապես այնպիսի կյանք կարողանանք այստեղ ունենալ, ավելի լավ կյանք, որը որ կարող ենք ապահովել մեր քաղաքացիների համար, որոնք իրենց ամենօրյա աշխատանքով, իրենց քաղաքացիական գիտակցությամբ կարող են Հայաստանի Հանրապետությունը դարձնել հարավային Կովկասում առաջատար երկիր։ Ես վստահ եմ, նաև երեկվա համաշխարհային փոփոխության կոնտեքստում Հայաստանը չի կարող անմասն մնալ փոփոխություններից։ Փոփոխությունները գալիս են Հայաստան, եւ փոփոխությունները գալիս են Հայաստան ելքդաշինքի միջոցով։ Ես այլ ելք չեմ տեսնում ուղղակի։ Չկա այլ ելք։ Սա պետք է շատ կարևոր, շատ հստակ ֆիքսել։ Չկա այլ ելք։ Չկա այլ ելք։ Եվ ովքեր որ ցանկություն ունեն միանալ փոփոխություններին, քայլել փոփոխությունների հետ, բերել փոփոխությունները Հայաստանի Հանրապետություն, դա կարող են անել ելքի հետ միասին, ելքի հետ քայլելով։ Սա է ճանապարհը։ Ես շատ եմ կարևորում մեր ընտրած կարգախոսը։ Ինչ ենք մենք ասում եւ ինչ են ասում այս օրերին։ Այս օրերին Հայաստանում կա քարոշչություն, որ անհնար է ընտրությունների միջոցով ինչ-որ բան փոխել։ Կա քարոշչություն, որ մեկը մենք գնելու ենք ձեր ձայները։ Կա քարոշչություն, որ մեկը ամեն ինչ արդեն պլանավորված է։ Կա քարոշչություն, որ մեկը մենք մնալու ենք անընդհատ եւ մենք կարող ենք լուծել այն խնդիրները, որոնք ծառացած են Հայաստանի արչեւ։ Խնդիրները լուծելու էիք, կարող էիք լուծել, լուծեիք։ 17 տարի իշխանության ղեկին եք, չեք կարողացել լուծել։ Պետք է հեռանաք, պետք է խաղաղ, անցնցում, իշխանապահություն տեղի ունենա Հայաստանում։ Եվ մեր կարգախոսի առաջին բառը, որ մենք ընտրել ենք, դրված է ընտրություն։ Ինչու ենք ասում ընտրություն։ Հայաստանում հստակ քարոշություն է գնում, որ անհնար է ընտրությունների միջոցով բան փոխել։ Մենք ասում ենք, որ հնարավոր է ընտրությունների միջոցով բան փոխել։ Ուզում եք օրինակ։ Վանաձորը ձեզ օրինակ։ Հանրապետական կուսակցությունը դարձել ենք ճամփի գրավ Վանաձորում։